սիրելի բարեկամներ, այսօր ժամը 17:00-ին կայանալու է շատ հետաքրքիր ֆուտբոլային հանդիպում։ Իրար հետ մրցելու են երկու հակառակորդ թաղերի թիմերը։ Յուրաքանչյուր թիմ ցկտում է բարձր պահել իր թաղի պատին։ Այո, միայն եւ միայն հաղթանակ։ Հետաքրքիր է, ինչպես են պատրաստվում թիմերն այս շատ կարևոր խաղի։ Խաղին շատ քիչ ժամանակ է մնացել, իսկ երկու թիմերի վիճակը հուսահատ է, շատ հուսահատ։ Բայց ինչու՞։ Հարցակվող չունենք, հաստատ կտարվենք։ Գնամ Ռուբոյին համոզեմ։ Մեկ առանց հարցակվողի մենք կդիմանանք, եթե ես հարցակվող խաղան։ Ո՞վ, չես կարող։ 6 հոգով էլ որ խաղան կգրեն։ Եթե Արմենին ասենք։ Արմենը զզվելի տիպը։ Ահա եւ Ռուբիկը։ Հիմա Սարգիսը կփորձի համոզել Ռուբիկին իրենց թիմում որպես հարցակվող խաղալ։ Չէ, այսօր չեմ կարող։ Լավ, էլի շատ եմ խնդրում։ Ասացի չեմ կարող։ Մամաս երկրորդ հերթա։ Հա ինչ անենք որ երկրորդ հերթ։ Այդ նշանակում է, որ սաղտան գործերը վրաս են։ Այսինքն։ Այսինքն։ Փուճուր մուճուր քուրես, մեջուն մունես, տունը մունը, խանութը մանութը, մեկ էլ ամանն ու չամանը։ Լավ էլի Ռուբո խաղա, սաղ թիմով խնդրում ենք։ Այս ցուցակը տեսնում ես։ Եթե չանեմ, մամաս վիզս կկտրի։ Բամեր թաղի պատիվը։ Բայց վիզը։ Այո, չհաջողվեց Սարգիսին համոզել Ռուբիկին, իսկ խաղին մնացել է 1 ժամ 10 րոպե 8 պարտիա։ Սա կորած է։ Դիմացի թաղի տղեր Կարմեն համոզում են, որ ինձ թվից հարցակվող խաղա, եթե Արմենը համաձայնվի, մենք կպարտվենք, թաղով մեկ խայտարակ ենք լինելու։ Արմենը չի համաձայնվի, իր պապան վերանորոգում է անում, սա շինարարական գործեր Արմենի վրա է։ Կհամաձայնվի, նայր, կպած համոզում են։ Նա մամա այդ գրած ցուցակը դուր տեսնենք։ Ակտիվ, շատ ակտիվ են մարզում երկու թաղերի թիմերն էլ։ Խաղը սկսված է, իրար հետ մրցում են աման չաման ու կաֆել մետլախը։ Հագնվում, պատրաստվում է խաղին նաև դարպասապահը, բոլորն ուզում են, որ հոգոն են մեկ անգամ դիպչել գնդակին։ Այո, յուրաքանչյուր թիմ իր խաղով ուսում է ապացուցել, որ կարող է բարձր պահել իր թաղի պատիվը, իսկ թաղի պատիվը դա յուրաքանչյուրի պատիվն է։ Վտանգավոր պահ է հարված։ Այո, դարպասապահը պատրաստ է իրեն գետնով տալ, բայց ոչ երբեք պատիվը։ Նույն վերաբերմունքը պատվի հանդեպ ունի նաև այս դարպասապահը։ Շտանգա։ Չեղավ, չեղավ, նորից անհատական խաղով են տարվել մեր ֆուտբոլիստները։ Իսկ Ռուբիկն անցել է հարցակման։ Հոգնեց դարպասապահը։ Եվ ոչ միայն դարպասապահը։ Ուր է Արմենը, ինչով է զբաղված։ Այսինչ է կատարվում։ Որը սարև բան չեմ հասկանում։ Ռուբա։ Արի հաջորդ խաղը ամսի 6-ին նշանակենք։ Ինչի՞։ Պապայիս համար կաֆել մետլախ եմ բերելու, մեկը 50 տոպրակ կաչ։ Մամասել երկրորդ հերթա։ Այո,
ապագա ունի մեր ֆուտբոլը։